որոնք հնչեցվել են, որոնց ես ուզում եմ անդրադառնալ։ Մի քանի անգամ խոսել է պաշտպանությանը հատկացվող գումարների և միջոցառումների մասին։ Իհարկե, սա այն թեման է, որի մասին մենք չենք կարող հասկանալիորեն շատ բաց խոսել, բայց ուզում եմ ասել, որ 2018 թվականից ի վեր, ներառյալ 20 թվականի բյուջեն, մենք 66 միլիարդ դրամով ավելացրել ենք պաշտպանական բյուջեն, դա մոտավորապես 28% է, բայց ես ուզում եմ մեկ նախադասություն ասել դժվարությամբ, կարող եք հավաստիանալ, որ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ձեռք է բերել էլի տեսանելի ժամանակահատվածի համեմատ աննախադեպ քանակի զենք, զինամթերք, սպառազինություն, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ շարունակելու այդ քաղաքականությունը տարածաշրջանում ռազմական հավասարակշռությունը վերականգնելու ուղղությամբ, և ուզում եմ ասել, որ այդ առումով արդեն իսկ լրջագույն քայլեր ձեռնարկվել են։ Եվ այս առումով 2020 թվականի բյուջեի կատարման և ընդհանրապես տրամաբանությունը հասկանալու համար ես շատ կարևոր եմ համարում, թե մենք արձանագրենք, թե 2019 թվականին ի վերջո տնտեսական առումով ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։